Բարև ձեզ։ Աշխատանքի եւ սոցիալական հետազոտությունների ազգային ինստիտուտի կողմից այս պահին ընթացքի մեջ է 5 ծրագիր, որը ներառում է շուրջ 30 թեմա եւ ունի ավելի քան 1000 ընկնդիր։ Ծրագրի մանրամասների մասին կզրուցենք այսօր ազգային ինստիտուտի տնօրեն Վանանդ Կարապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Նախ սկսենք նրանից, թե որոնք են այս 5 ծրագրերը, որոնք այս պահին ընթացքի մեջ են։ Ուրեմն իրականում 5 ծրագիր վերապատրաստների մասով դա ֆիքսենք 5 ծրագրերը, դրանցից առաջինը դա պետական ծրագիրն է մեր վերապատրաստների տարեկան, որտեղ մենք տարվա ընթացքում վերապատրաստում ենք 700 ընկնդիր, նախարարության աշխատողներ, ինչպես նաև խնամատարի որդեգրել ցանկացող ծնողների վերապատրաստները նրա մեջ մտնում, նախարարության աշխատողների այդ 700-ի որոշակի քանակ իրականում ամառվա ընթացքում այս պահի ընթացքում ընթանում է, դրանց մեջ կան մի քանի տարբեր թեմաներ, նույն թվում վերջերս ունեցանք ՄՍՓ-ի հետ կապված, այսինքն մշակութային փորձականության աշխատողների հետ կապված անձինք ֆունկցիոնալության գնահատման, ուրեմն այդ վերապատրաստում ունեցանք կենսաթոշակային համակարգի հետ կապված վերապատրաստում ֆինանսիստների համար ունեցանք մեր ուրեմն խնամքի ծառայություններ մատուցող պետական ոչ առևտրային կազմակերպությունների աշխատողների համար տարատեսակ թեմաներով եւ այսպես այս 700-ի մեջ բազում թեմաներ կան, դրանցից որոշակի կտորը ամառվա ընթացքում է, դա կարող են քաշվել որպես մեկ ծրագիր։ Պարոն Կարապետյան, նախարարության աշխատակիցների ու ՄՍՑ միասնական սոցիալական ծառայության աշխատակիցների վերապատրաստումները միշտ են եղել հենց այս ընդգրկումով, թե նոր են ավելացել թե վերա։ Իրականում 700 հոգու վերապատրաստում արդեն վերջին մի քանի տարիներ ընդգրկվող թիվ է եւ այդ այն թիվն է, որը պետ բյուջեով հաստատված է եւ մեզ հասնում է այդ 700 ընկնդրի վերապատրաստումը։ Մենք փորձ ենք անում հետագայում ավելի մեծացնել թիվը, տեսնենք կառավարությունը ոնց կընդունի դա, որովհետեւ իրականում ինքը որոշակի ավելալ ֆինանսավորման հետ կապված խնդիր է, բայց դրա կարիքը շատ կա, որովհետև մենք այս պահին զգում ենք, որ 700 ուղղակի չի հասցնում, եւ եթե մենք չունենանք արտաբյուջետային միջոցներով եւ դոնոր կազմակերպությունների ֆինանսավորման բալ վերապատրաստներ, ուղղակի չենք հասցնի։ Չէ, մենք խոսեցինք նախարարության ու միասնական սոցիալական ծառայության մասին, բայց վերջերս կար նաեւ հայտարարություն, որ վերապատրաստվում են նաեւ նախարարության ենթակայությամբ գործող պետական ոչ առևտրային կազմակերպությունները, այսինքն այն հաստատությունները, ովքեր ծառայություններ են մատուցում երեխաներին, տարեցներին, այս թեմայով ինչ նորություններ։ Ես երբ որ ասում եմ պետական նախարարություն, միասնական սոցիալական ծառայություն, նույն թվում նաև մեր պետական ոչ առևտրային կազմակերպությունների աշխատողներն են, այսինքն ամբողջ համակարգը նախարարության, այսինքն պետականում էլ իրենք շատ կան։ Իսկ այդ հայտարարությունը, որ տեսել եք, դա երկրորդ ծրագիրն է, այսպես կարող ենք ասել, դա ՍՈՍ Մանկական Գյուղեր Հայկական Բարեգործական Հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ իրենք մեծ ծրագիր ունեն, որը 5 երկրում ատեղի ունենում։ Եվ այդ ծրագրի շրջանակներում մենք իրականացնում ենք վերապատրաստների մի մեծ փաթեթ, որը շուրջ 895 հոգու վերապատրաստման մասին է խոսքը, եւ այդտեղ էլ 4 կոմպոնենտ ունի, բազմակոմպոնենտ է, այսինքն առաջինը դա վերապատրաստողների վերապատրաստում այդպես փուլ ունենք, որտեղ 30 վերապատրաստողներ անցան վերապատրաստները, դրանից հետո ընտրեցինք իրենցից այն վերապատրաստողներին, որոնք պիտի շարունակեն աշխատանքը, արդեն 590 հոգու հետ, որոնք մենք նախարարության, ՍՈՍ-ի եւ մեր երեքի համագործակցության արդյունքում եւ ընդհանուր որոշումով որոշում կայացրեցինք, որ կներառի միայն պետական ոչ առևտրային կազմակերպությունները խնամքի ծառայություններ մատուցող եւ պատկասեք սպասարկող անձնակազմից մինչեւ տնօրեն բոլորը տարատեսակ թեմաներով, ընդեղ մոտավորապես 16-17 հոգիների աշխատակազմի մասին է։ Այո։ Նույն երեխաների հետ այդ մոռացաշեշտեմ երեխաների պաշտպանության ոլորտի, այսինքն 11 մեր ՊՕԱԿ-ների աշխատողների մասին է եւ 590 մարդ, այսինքն սպասարկող անձնակազմից միջև տնօրեն տարատեսակ թեմաներով եւ թեմաների մեջ սոցիալական աշխատանքին վերաբերող թեմաներից սկսած, այսինքն այն դեպքի վարում, նաեւ այնտեղ ունենք մուտքի կանխարգելման մեխանիզմներ, այլ ընտրանքային խնամք եւ այլն, կան նաեւ տարբեր թեմաներ, որոնք առաջինն են որպես այդպեսին, որպես վերապատրաստներ մեր ՊՕԱԿ-ի աշխատողների համար եւ շատ հետաքրքիր ընթացք ունեն, օրինակ ասենք աշխատանք հոգեկան առողջական խնդիրներ ունեցող ծնողների հետ կամ ABA համակարգ եւ այլն, այսպիսի տարատեսակ թեմաներ ունենք, որտեղ բավական հետաքրքիր կամ ստրեսի հաղթահարում, ստրես եւ այլն, եւ այդ փուլում անգամ սպասարկող անձնակազմին մեկ նմանատիպ վերապատրաստման ենք տալիս, որը շատ հետաքրքիր է իր տեսակով։ Սա առաջին անգամ է, երբ որ այս մասշտաբով, այս մասշտաբով որպես այդպեսին առաջինն է, իրոք ինքը բավականին մեծ է, ՊՕԱԿ-ների մասով առաջին, որտեղ նախորդ տարի 2022 թվականին սրանից ավելի մեծ մասշտաբով 1000-ից ավելի ունկնդրի համար ծրագիր ունեցել ենք ՄԱԿ-ի, ուրեմն Մանկական Հիմնադրամի աջակցությամբ միայն միասնական սոցիալական ծառայության մասով։ Իդեպ այս ծրագրում էլ միասնական սոցիալական ծառայության աշխատողների համար կա վերապատրաստման կոմպոնենտ, մյուս երրորդ կոմպոնենտը, այսպես ասած, 250 հոգի միասնական սոցիալական ծառայության աշխատողներն էին։ Այդ մասը արդեն ավարտել ենք, այդ վերապատրաստումը վերապատրաստումը ավարտել ենք, 590 հոգուն կավարտենք սեպտեմբերի 1-ին, վերջին խումբը կավարտի իր վերապատրաստումները, արդեն հասարակացավ աղուց հատել ենք,
Եվ չորրորդ կոմպոնենտն էլ շուտով կլինի երկօրյա դասընթաց 25 ունկնդրի համար, դա էլ խնամատար ընտանիքի վերաբերյալ ունենալու ենք վերապատրաստներ Երևանի եւ նաեւ այլ համայնքային սոցիալական աշխատողների համար։ Պարոն Կարապետյան, խոսեցիք երկու ծրագրերի մասին, անցնենք հաջորդին։ Երրորդ ծրագիրը նոր ենք ավարտել, դեռ անգամ ամփոփիչ հաշվետվություն որպես այդպեսին չենք տվել, բայց արդեն թվերին ծանոթ եմ։ Ուրեմն մանկական զարգացման հիմնադրամի, ինչպես նաև World Vision Հայաստան կազմակերպության, իսկ ընդհանուր ֆինանսավորումը ԱՄՆ ՄԶԳ-ի USAID-ի ֆինանսավորմամբ էր, հասանելի համայնքային սոցիալական ծառայություններ կլաս ծրագրի շրջանակներում իրականացրեցինք վերապատրաստումներ 10 մարզում Հայաստանի Հանրապետության, ուրեմն միասնական սոցիալական ծառայության սոցիալական աշխատողների, համայնքային սոցիալական աշխատողների եւ տվյալ մարզում գործող հասարակական կազմակերպությունների սոցիալական աշխատողների համար։ Յուրաքանչյուր մարզում 25 հոգանոց խումբ էր, երկօրյա դասընթաց էր, 3 տարբեր թեմաներով, որոնք վերաբերում են երեխայի ապաինստիտուցիոնալացման համակարգին, ընդհանրապես վերաբերում են հաշմանդամության համակարգին եւ նաեւ սոցիալական աշխատանքի էթիկական հիմունքներին, սկզբունքներին։ Այսինքն այդ 3 թեմայով երկօրյա 4 դասախոս աշխատեց, մոտ 240 ունկնդիր ենք ունեցել, այդ ծրագիրը արդեն ավարտել ենք, նույնպես շատ հետաքրքիր էր, որտեղ այդտեղ շատ կարևոր է երկրորդ տարին անընդմեջ մեջ ենք անում տարբեր թեմաներով։ Նախորդ տարի հասարակական կազմակերպության սոց աշխատողների փոխարեն մասնակցում էին ուրեմն ուսուցիչներ եւ բժիշկներ, առողջապահության եւ կրթության համակարգերից էին մասնագետներ եւ հետաքրքրեն մասով, որ լավ դաշտա ստեղծում եւ պլատֆորմ ազգային ուսուցիչ շնորհիվ, որպեսզի այդ մարտիկ համագործակցային ցանոթանան, շփվեն։ Պարոն Կարապետյան, որն է հաջորդ ծրագիրը, որ իրականացվում է ինստիտուտի կողմից։ Հաջորդը իրականում մենք սկսել ենք 2022 թվականի դեկտեմբերին եւ այդտեղ բազմ համագործակցող կողմեր կային, այդ դեպքում ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը եւ նախարարություն ազգային ինստիտուտը։ Այստեղ գիտեք, որ փետրվարի 1-ից իրականում եղավ բարեփոխումը անձի ֆունկցիոնալության գնահատման եւ այդ process-ի մեջ մենք ունենք ծրագիր, որտեղ մենք վերապատրաստում ենք, ընդհանրապես դասընթաց էին անցնում, ուրեմն անձի ֆունկցիոնալությունը գնահատող բժիշկները եւ հարբժշկական ծառայության մատուցող մասնագետները, եւ այս մասով մենք ունեցանք ամռան ընթացքում կոնկրետ այս փուլի մասին եմ ասում, նախ տվեցինք վկայականները եւ այդ նույն օրը ունեցանք նաեւ դասընթաց արդեն այդ վերապատրաստումը հաջողությամբ անցած եւ քննություն հաջողությամբ հանձնած եւ հավաստագրված մասնագետների համար 1.5 օր, եւ բացի այդ ծրագիրը դեռ շարունակվում է, հիմա նաեւ ընթանում է նոր խմբի հավաքագրման աշխատանքներ, մոտ 40 հոգի, նորից 20 բժիշկ եւ 20 հարբժշկական ծառայության մատուցող մասնագետներ, որոնց վերապատրաստումը պիտի ընթանա։ Շատ լավ, եւ վերջին ծրագիրը, որ իրականացվում է այս ընթացքում ինստիտուտի կողմից։ Վերջինը այս պահին վերապատրաստման ծրագիր, որ կոնկրետ հիմա ընթացքի մեջ է, դա անձնական օգնականի հաշմանդամություն ցող անձանց անձնական օգնականի նորից այդ ներդրման ճանապարհին պիլոտային վերապատրաստում ունեցանք փոքրատիվ խմբի համար, 1 խմբի համար։ Դա նույնպես շարունակական է, առաջիկայում նորից խումբը հավաքագրվելու եւ նորից ունենալու ենք վերապատրաստներ այդ մասով, դա էլ կրկին արվում է հիմնադրամի եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ ֆինանսական եւ ինչպես միշտ նախարարությունը համագործակցությամբ։ Շատ լավ, բավական մեծ ընդգրկում ունեցող դասընթացների մասին խոսեցիք։ Որակի ապահովման տեսանկյունից երևի ամենակարևոր հարցը, թե ովքեր են վերապատրաստողները, ինչ մասնագիտական կազմ են ընդգրկված։ Տեսեք, իրականում ես կուզեմ մի փոքր նաև հետ գնալ եւ խոսել ընդհանուր այդ մեծ ծավալի մասին, որից արդեն կբխի, թե ինչքան մասնագետներ պիտի ներգրաված լինեն, որպես ցուցանիշ, քանի որ սա ընթացիկ փուլ է եւ ամռան 3 ամիսների ընթացքում կարող ենք հաստատ ասել, նույնիսկ ասած թվերից ելնելով 240-895 եւ մնացածներում ավելի փոքր թվեր են, 1000-ը անցնում է մոտ 1500 միայն ամռան 3 ամիսներին, որտեղ շաբաթվա կտրվածքով եղել է, որ մենք դա ռեկորդային է եղել նաեւ ինստիտուտի համար։ Մենք ունեցել ենք 9 խմբի վերապատրաստում միանգամից եւ տվյալ շաբաթվա մեջ մոտ 150-ից ավել մարդ իրականում ունեցել են վերապատրաստումներ։ Տեսեք, օրինակ 2022 թվականին վերապատրաստումները անցել են ազգային ինստիտուտում 3410 ունկնդիր։ Դա շատ լուրջ ցուցանիշ է եւ այս տարի, եթե մենք գնանք այս տեմպով, միգուցե անգամ այդ ցուցանիշը անցնենք ավելի մեծ թիվ կազմի։ Եվ այստեղ բնականաբար, քանի որ դուք տեսաք, որ ենթավոլորտներ են տարբեր, այնտեղ բժիշկներից սկսած մինչև սոցիալական աշխատանքի մասնագետներ մեզ պետք են, եւ մենք շատ մասնագետներ ենք ներգրավում, այդ մասով լրիվ բաց ենք, լրիվ ազատ ենք, եւ ժամանակին կար այսպեսի մի թյուր կարծիք, միտեղ մի քննարկման ժամանակ մեկը կարծիք հայտնեց, թե արդյոք ազգային ինստիտուտը ունի այդքան ռեսուրս եւ կադրեր, որոնք այդքան դասախոսներ, որոնք պիտի կարդան, այդ իհարկե զավեշտալի էր, որտեղ ազգային ինստիտուտը գործնեության ճյուղերից մեկն է ընդհանրապես վերապատրաստումները, եւ հեչ պարտադիր չի, որ մենք ունենանք այդքան դասախոսներ, եւ ավելին ասեմ, այս ամռան ամիսներին 2-3 մարդ են ընդհանրապես ազգային ինստիտուտի դասախոսական կազմից ընդգրկված եղել այս ծրագրում։ Այդ առումով բաց ենք։ Մենք օրինակ սոցիալական աշխատանքի տեսանկյունից համագործակցում ենք ԵՊՀ-ից սկսած մեր ակադեմիական
Թևի հետ, ինչպես նաև, օրինակ նույն ԵՊՀ-ում ամբիոնի վարիչը, դեկանի տեղակալը համապատասխան ֆակուլտետի մեր մոտ կարդում եւ աշխատում են ազգային ժողովից, Երևանի քաղաքապետարանից, միջազգային կազմակերպություններից, հասարակական կազմակերպություններից եւ ինչ բնականաբար ազգային ինստիտուտից եւ նախարարությունից ընդգրկված մասնագետներ։ Նայած թեմաների մենք փորձում ենք ընդգրկել լավագույններին եւ կարելի ասել, որ բաց ենք բոլոր այդ համագործակցելու համար եւ ունենք բավականին մեծ, ուրեմն, այսպես կադրերի բանկ այդ առումով եւ երբեւե չունենք կադրային խնդիր, կարողանում ենք շատ լավ լուծում գտնել։ Եվ միշտ լավագույններն են կարելի ասել աշխատում մեզ մոտ։ Ծրույցի ընթացքում այն, ինչ խոսեցինք, վերաբերում էր, այսինքն, ամառվա ընթացքում ընթացող դասընթացներին։ Պիտի խնդրեմ նշեք, որ եթե ունենք սոցիալական աշխատողներ կամ մասնագետներ, ովքեր իրենց գտան ասինք ծրագրերում, եթե ունեն ցանկություն, արդյոք հիմա էլ կարող են դիմել, որպեսզի միանան վերապատրաստումներին, թե ոչ, ու եւս մի հարց, արդյոք այս բոլոր դասընթացները, որոնք ընթացքի մեջ են, իրականացվում են անվճար։ Տեսեք, իրականում այո, այս բոլոր դասընթացները, որոնք որ ընթացքի մեջ են, այս ուրջը, որ ես մեր համագործակցող կողմերին շեշտեցի, իհարկե այն մասը, որ պետականը նույնպես անվճար է, դա պետական բյուջեի հաշվին է, իսկ մնացած մասերով ես որոշի ֆինանսական աջակցության համագործակցության բնականաբար իրենք են որոշակի փոխհատուցումներ անում, եւ այս մասով այո, իրենց համար անվճար է, մենք ունենք նաեւ վճարովի դասընթաց, եւ ի դեպ դրա մասին ես մոռացա խոսեմ, եթե այսպես հաշվենք, կարող ենք ասել 6 ծրագիր ամառվա ընթացքում, ուղղակի դա հունիսի սկզբին ավարտվեց, այդքան էլ ամառվա ծրագիր չհաշվեցի։ Սոցիալական աշխատանք մասնագիտության հատուկ ուսուցման դասընթացն է, որը ինքը երամսյա դասընթաց է, 234 ակադեմիական ժամ, հետո 2 շաբաթ պրակտիկ շրջան, հետո քննություն, եւ այն մասնագետները, որոնք որ ստանում են վկայական, արդեն սոցիալական աջակցության մասին օրենքի 39-րդ հոդվածի 2-րդ կետի համարվում են սոցիալական աշխատողներ, եւ այդ դասընթացն է վերջին փուլում մենք նույնպես ունեցանք 25 ավարտողներ, հիմա ի դեպ այս պահին նորից նոր խումբ է ձևավորվել, իհարկե դեռ կարող են մարդիկ այդ խմբին դիմել եւ ավելանալ, որովհետեւ դասընթացների մեկնարկը սեպտեմբերի հենց սկիզբն է, եւ այստեղ արդեն մոտավորապես մոտ 30 ունկնդիր ունենք, եւ նրանք սպասում են իրենց դասընթացի մեկնարկին, օրինակ դա վճարովի է եւ դրան կարող են դիմել։ Իսկ որպես այդպեսին անվճար ծրագրեր մենք անընդհատ աշխատում ենք տարբեր կազմակերպությունների հետ, որպեսզի մեր ոլորտի կարիքները իմանալով մասնագետներին, ինչ դասընթացներ են անհրաժեշտ եւ այլն, կարողանանք ֆինանսական ռեսուրսներ գտնել եւ նոր դասընթացներ անել։ Այս պահին ամառվա ընթացքում սրանք էին, որոնց մասին խոսեցինք, դրանց մի մասը արդեն ավարտման փուլ ավարտվել է, մի մասը շուտով կավարտվի, նույն սեպտեմբերին, այսպես ասեմ, նոր ծրագրեր բնականաբար աշնանան նույնպես կունենանք։ Իսկ պետականը հիշում եք ասացի, որ 700 հոգի դա շարունակական է մինչև դեկտեմբեր ամիս։ 46-ն գնահատելու տեսանկյունից կան ինչ-որ մեխանիզմներ, որը անպայման առնվազն ամենապրիմիտիվ ձևի հետ նախատեստերի եւ հետ տեստերի տարբերակը ունենք, ցանկացած դասից առաջ տալիս ենք նախատեստ լրացնելու, դասից հետո տալիս ենք, եւ երբեւե չի եղել, որ կտրուկ աճ չլինի, որովհետեւ դա նորմալ է, որ պետք է այդպես էլ լինի։ Այ եթե չլինի, կմտածենք, որ կամ եթե շատ բարձր է նախատեստում, ուրեմն այս մարդկանց էս վերապատրաստումը հեչ պետք չէ, իրենք դրան տիրապետում էին։ Իսկ եթե չաճի, ուրեմն այստեղ նշանակում է, որ դասընթացը արդյունավետ չի եղել, բայց երբևէ նման բան չենք ունեցել, դա նույնպես տարբերակ է, որպեսզի հասկանանք, թե որքանով է արդյունավետ։ Եվ հավատացեք, այդ դոնոր կազմակերպությունների անունները, որ ես տվեցի, իրենք բոլոր լուրջ կազմակերպությունները, որ որքան էլ որ իրենք պիտի համագործակցեն կամ ուզում են համագործակցեն պետական համակարգի պետական կառույցներից, եթե ազգային իստի առած վերապատրաստումները կամ այդ ընդհանրապես վերապատրաստումները չեն, ուղղակի երկրորդ տարին անցած չեն գա։ Վստահ եմ, որ մենք ունենք արդյունք, եւ այդ արդյունքի հետ հաշվետվողականությունը երևի կարող ենք տեսնել հենց այդ կառույցների ղեկավարների մոտ, որ կառույցներից, որ մենք ներգրավում ենք վերապատրաստողներ։ Կարծում եմ, որ հենց հիմա, եթե ՊՕԱԿ-ների տնօրեններին հարցնեն, թե արդյոք այս վերապատրաստումները արդյունք տալիս են եւ ոնց են, կամ հենց նույն ունկնդիրներին, վստահաբար պատասխանը կլինի շատ-շատ դրական։ Շնորհակալություն ամբողջական տեղեկատվության համար, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։